Շահիր, երեք Porsche, երեք Range, երեք 100 iPhone 12 ու ավելին աջարաբեթում։ Ամեն օր մեկ նշանն ընտրիր անվճար։ Բարև ձեզ, 24 TV-ին շարունակում է իր աշխատանքը, հյուրընկալել ենք Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանին, ում եւ ողջունում ենք, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Աղազարյան, պաշտպանության նախկին նախարարը խոսեց Դավիթ Տոնոյանն, նշելով, որ չկարողացավ հաղթահարել, հա, վարչապետ, պաշտպանության նախարար եւ Գենշտաբ այդ ուղղաձիգ կառավարման, այսպես ասենք, խոչընդոտները։ Ձեր վրա ինչ տպավորություն թողեց նրա հարցազրույցը։ Ճիշտ ասած, կնարեք, բայց տեղյակ չեմ։ Իսկ այն, որ խոստովանում է, որ չկարողացավ հաղթահարել։ Ինքը չկարողացավ հաղթահարել։ Այո, այդ առկա տարաձայնությունները։ Իդեպ մի բան էլ ասեց, որ 4-րդ օրվա զեկույցը, որ դադարեցնենք պատերազմը, հա, Գենշտաբի սառը հաշվարկի հետևանք էր եւ իր տեղը իմացությամբ է տեղ ունեցել ու զեկուցվել վարչապետին։ Տոնոյանը իմացությամբ է ունեցել։ Դե, իդեք ոնց ակնհայտ է, որ ասենք պաշտպանական երկրատեսչությունը որոշ հարցերում թերացել է, բայց դե այդ թերությունները ինչքանով են եղել ճակատագրական ներդրողությունների համար, որը մենք հայտնվել ենք, դա երևի հատուկ քննության առարկա է, բայց ինչ վերաբերվում է post-factum գնահատականներ տալու եւ փորձել արդարացնել, յուրաքանչյուրն է վերաբերվում, ոչ թե նախկին պաշտպանության նախկին նախարարին, յուրաքանչյուր մեկին եւ զինվորին եւ գեներալին եւ գնդապետին, որ հետո, ասենք, ինչ որ դեպքերից հետո գալիս են ու ասում են, որ այս սենսը, սենս պիտի լինի, սենս պիտի լինի։ Պաշտպանության նախարարը օրինակ եւ շատ հանգիստ կարող էր, եթե անհամաձայնություններ ուներ վարչապետի հետ, ենթադրենք, ապա գալ եւ հարթակալ, օրինակ, խմբակցությանը ներկայացներ, ասենք, սենս վիճակա, փաստորեն մենք չենք կարողանում գալ ընդհանուր հայտարարության։ Կամ ինչ որ ձևով մեսիջ ուղարկել, այսպես կոչված խմբակցությանը, պատգամավորին, որ պատգամավորն էլ տեղյակ լինի, այդ հարցը դարձնել քննարկման առարկա։ Դրանից հետո բոլոր գնահատականները եւ բոլորը արդեն դանք արժե զրկվում։ Իսկ մենք այդքան պարլամենտական ենք, որ ռիսկ ունենք վարչապետի ասածը դարձնենք քննարկման առարկա, պարոն։ Ռիսկ չունես վարչապետի ասածը դարձնես քննարկման առարկա, ուրեմն դու չես կարող նախարար աշխատես, որովհետեւ նախարարը պարլամենտական համակարգում քաղաքական պաշտոն է, արդյոք ինքը իրեն վերապահված բոլոր հնարավորությունները օգտագործել է, կառավարության նիստի ժամանակ ենթադրենք, ասել է այդ քննարկման հարց դարձնելը, որ կառավարության նիստի ժամանակ եթե քննարկման առարկա դառնա, այդ դեպքում նաև գահստել խմբակցությանը։ Ինչ քննարկեն, կներեք, ես էլ չեմ խոսում падգամավորների ռիսկի մասին, վստահ եք, որ падգամավորները այդ ռիսկը ունեն, որ վարչապետի ասածը քննարկման առարկա դարձնեն։ Պարոն Ղազարյան, պատերազմ է գնում, պետք է պաշտպանության նախարարը գա կառավարության գործադիրի նիստում քննարկման առարկա դարձնի այս սառը հաշվարկը, որի հետևանքով պարտվելու են։ Բայց եթե ինքը եւ գլխավոր շտաբի պետը գտնում են, որ այնպես իրավիճակ է, որ պահանջվում է այսպես լուծումներ, եւ վարչապետը չլինելով ռազմական խոշորագույն մասնագետ, ասենք, չի ընդունում իրենց տեսակետը, բայց իրենք այդ հարցը ո՞նց պետք է լուծեն։ Ո՞նց այդ հարցի լուծման ճանապարհը այդ դեպքում ո՞րն է։ Պետք է ինչ-որ ձևով քննարկման առարկա դառնա։ Հիմա թե պատգամավորները ո՞նց քննարկեին, կհամարձակվեին տեսակետ հայտնելու, պետք է դադարեցնեն, թե չեն համարձակվի, դա ուրիշ հարց է, բայց դա չի եղել հնարավորություն, կամ նորից եմ ասում, չէ՞ որ ասենք ինչ է նշանակում վարչապետը այդ պարագայում չի արել անհրաժեշտ քայլերը։ Ես համաձայն չեմ դրա հետ, որովհետև անհրաժեշտ քայլերը վերջին հաշվում առնում է ռազմաքաղաքական ղեկավարությունը համատեղ, եւ հետեւաբար ամեն մեկը իր պատասխանատվության չափաբաժինն ունի։ Տեսակետ կա արդեն շատ արագ արձագանքեցին, հա, Տոնոյանի հարցադրույցին, որ այս կերպ Տոնոյանը հասկացնում է, զգուշացնում է Փաշինյանին, որ կխոսեմ, կարող եմ խոսել։ Ուրեմն, բան, Փաշինյանը իմ ճանաչած մարդկանցից, իմ կարծածած մարդկանցից, իմ լսած մարդկանցից միակն է, որ ոչ մեկի հետ ոչ մի պարտավորվածություն կամ զրույց չի ունեցել, որևէ մեկը կարողանա օգտագործել այդ զրույցի դեմ։ Դուք վստահ եք։ 100% վստահ եմ։ Բայց դուք չգիտեք, չէ՞, ինչա խոսելու։ Ես իրան ճանաչում եմ, վարչապետին ճանաչում եմ, որտեղ ինքը ում հետ ինչ որ հարց քննարկում է, հիմա մեկին են քննարկել հարցը տարբեր մակարդակում, եւ դա իր մոտ, ասենք, սկզբունք է։ Ինքը որևէ մեկի հետ չի խոսա այն բանի մասին, այնպիսի բանի մասին, որ պարտավորվածություն վերցնի կամ պարտական լինի ինչ-որ մեկին, որ հետագայում կարողանան իր դեմ օգտագործել։ Չկա այդպիսի իրողություն։ Հետևաբար,
Նորից եմ ասում, հիմա Դավիթ Տոնյանը ես չգիտեմ ինչ արդյունքներ եք իհարկե չգիտեմ աշխովս չեն գեր չեմ ծանոթ։ Այսօր ա՞ղել է հարցը։ Այո։ Հա, դուք չեմ հարցրել թե ինչ նպատակա հետապնդում, դա բոլորովին այլ հարց է, բայց բոլոր դեպքերում Դավիթ Տոնյանը որպես պաշտպանության գիտատեսության ղեկավար քաղաքական մարմին, ինքը գլխավոր շտաբի պետը չի, քաղաքական մարմին, ինքը պետք է իրականացնել այդ պաշտպանական քաղաքականության դոկտրինան իրականացնել, ինքը պետք է հասկանալ, որ պաշտպանվող կողմը կարա մեկին 10, մեկին 20 անգամ քիչ փող ծախսի եւ հակազդի հավանական հակառակորդի հարձակվողական նկարտումներին։ Այդ հասը չի լուծվել։ Մենք ի վերջո պիտի հասկանանք ինչու պարտվեցինք, կար դավաճանություն թե ոչ։ Դավիթ Տոնոյանը, կարծեմ ձեր եթերում էլ ես ասել եմ, որ այդ տերմինի հետ համաձայն չեմ, պարտվել տերմինի հետ համաձայն չեմ, բայց եթե դուք ձեր հարցը ուրիշ ձևով ձևակերպեք, ես հաճույքով պատասխանեմ։ Ասեք, ես ձեր ձևով ձևակերպեմ, ինչ էր սա։ Էսի բանը պատերազմի արդյունքում, որը դեռ չի ավարտված, պատերազմը եւ սա, որ ասում են Արցախյան երկրորդ պատերազմ դարներից, ես չգիտեմ ձևակերպումը ոնց է մտել շրջանառության մեջ, Արցախյան մի պատերազմ է, որը սկսվել է 90-ականների սկզբին կամ 80-ներից ինչ որտեղ եւ միշտ հիմա շարունակվում է, դեռ չի ավարտվել։ Հիմա մենք զինադադարի մեջ ենք, այսպես ուշված փորձում ենք այդ պատերազմը դադարեցնել։ Սա ես ամենիցի արդյունքում մենք ունենք շատ ծանր իրողություններ, որոնք մասնակիորեն հնարավորություն ունեն շտկվելու այդ իրողությունները, մասնակիորեն շտկվելու։ Ես ինչի համաձայն չեմ պարտություն տերմինի հետ, որ մենք պարտվել ենք։ Եվ ես եթե ասել եմ ոչ թե հիմա եմ ասում, ասես սպանեմ արել, ակլորացել եմ կամ, ես ասել եմ հաջորդ օրը, ստորագրել հաջորդ օրը, երբ որ հնարավորություն ա եղել լրագրողները շփվելու, կարամ գտնեմ, բերեմ ցույց տամ։ Ինչու՞, որովհետև երբ որ դու ասես, առաջինը երբ որ դու ասես, որ դու պարտվել ես, նշանակում է քո հակառակորդը հաղթել է։ Եթե քո հակառակորդը հաղթել, ասես քո հակառակորդը տվյալ պահին Թուրքիան եւ Ադրբեջանը քո, եթե հաղթել են, ապա կա աշխարհում որևէ մեկը, որ ինձ հիմնավորի ապացուցի, որ այն իրողությունը, որ այսօր ստեղծված է, Արցախ, այդպես որ վաղաշրջանի քաղաքավիճակ պիտի ճշտվի, հոշոտված Արցախ, համաձայն եմ, եւ ռուսական խաղապահ ուժեր, դա եղել է Թուրքիա եւ Ադրբեջանի հաղթական ծրագիրը, ոչ մեկի դեպի դեպքը չի կարա ասի։ Մենք սիրուն երկար բարեր իրար կպցնելով կարող է լավ մտքեր արտահայտենք, բայց չենք պարտվել, լավ, ես չեմ հասկանում։ Հիմա դուք կարող եք գնալ Շուշի, ինչպես սեպտեմբերի 26-ին։ Չեք կարող։ Շուշի չեմ կարող գնալ, ինչպես սեպտեմբերի 26-ին։ Հետևաբար այնտեղ հիմա թշնամին է, չէ՞, կամ չգիտեմ, ում համար թշնամի, ում համար։ Ես ասում եմ հոշոտված, հա, ես ասում եմ Արցախը հոշոտված։ Բա ուրեմն մերը չէ, թշնամին կրել է մեզ, հաղթել է եւ վերջ։ Հիմա ցաներ իրողություն, ի՞նչ բառ ուզում։ Լավ, բոլորը դուք ձեր հարցը տվեք։ Հիմա մենք չենք դա շուրջ վիճում։ Չէ, դուք որովհետև չեք համաձայնում։ Ես չեմ համաձայնում, հիմա դիմ սկզբը։ Որովհետև այդ հարցից է գալիս իմ հաջորդ հարցը, հասկանում եք, մենք պիտի հասկանանք։ Եվ որ դու ասես պարտվել ես, եւ որ դու ասես պարտվել ես, արդեն ջան, հետեւաբար դու միանում ես այն ողբին, որ շատ-շատերը տանում են մեր հերոս տղերքի արյան կորուստի վրա։ Մենք ողբում ենք իրաց կորուստը, ասում ենք մենք իզուր եղավ այդ ամեն ինչ, այդ արյունի իզուր քաշ։ Դա ես չեմ ասում։ Դու չէ, բնականաբար դու չես, բայց հաստատները կան, չէ՞։ Ասում եմ, պատահականության հետևանքը։ Ասում են իզուր այդքան մենք բանը արյուն թափեցինք, բայց խիղճ մենք իզուր։ Մեր երեխեքի արյունը թափել ասում։ Կներեք, որովհետև հետ պատերազմյան էտապում իշխանությունները քանի ամիս հետո չեն հայտարարում, թե քանի զոհ ունենք, քանի ռազմագերի ունենք, քանի անհետ կորած ունենք, զոհերի թիվը, ռազմագերիների թիվը եւ անհետ կորածների թիվը մեծ հաշվով, դա մի թիվը, որը այստեղից այնտեղ կարող է լողալ, կարող է անհետ կորածների թիվը պակասի գերեվարվածների թվի հաշվին կամ զոհերի հաշվին, հետեւաբար հստակ դա ասելը այսօր դա անհնար է։ Օրինակ դուք հասկացաք այդ 44-ը օրերում ինչ տեղի ունեցավ եւ վերջում ինչ արձանագրվեցինք, ինչ արձանագրեցինք։ Ես ձեզ օրինակ չենք պարտվել։ Այդ 44 օրերը մեղադրում են ձեզ, որ դուք սուտ քարոշություն եք տարել, այսինքն խափել եք որպես իշխանություն մարդկանց։ Հա, 4-րդ օրը չի դադարեցվի այն դեպքում, երբ որ ասվելա, որ եղբայր չենք ձգում։ Եվ մի շարք այլ արտահայտություններ։ Դե հիմա 90-ականների սկզբներին, երբ որ բանա պատերազմը կրկնվելա, պատերազմական գործողությունները գնում էր կրկրժանում, այսինքն Ստեփանակերտի մատուցներում եւ Արցախի կեսը ադրբեջանական զինվաճույքերի վերահսկողության տակ էր, այդ ժամանակ էլ ասենք, էլի կա, այդ ժամանակ էլ այդ իրողությունը կա, մի մաս ասում են, վերջ, արդեն ամեն ինչը կորած է, եւ հնարավոր չի որևէ բանանել, բայց հետո փոխվեց այդ ամեն ինչը, իրողությունները փոխվեց եւ ունեցանք այն, ինչ որ մենք ունենք,
դուժը որտեղ չկարողացան կանգնել 20-30 տարվա ընթացքում, բա կրվի ժամանակ, պատերազմի ժամանակ, ո՞նց կարող է պատահի որևէ կումը կանգնի, ասի որ մենք հեսա մի քիչ էլ մնաց, մի քիչ հետո եւ վերջնականապես պարտվելու ենք։ Այդ ձեւի բան հնարավոր է։ 44 օր հաղթում էինք, պարոն Աղազարյան։ Ես մինչև Շուշի դեպքից մինչև 4-5 օր առաջ կարծում էի որ այո, հեսա Ջաբրայելի հատվածում մի գործողություն է տեղի ունենալու, ես ինքս ոչ ինչ-որ ինֆորմացիա իմ ավրա, այլ ես ինքս եմ մտածում, որ հեսա, ես եղել եմ երկու անգամ Հադրութում, Ջաբրայելի հատվածում մի գործողություն է տեղի ունենալու և փոխվելու ընթացքը, ես 4-5 օր առաջ ես անձամբ այդ մտքին եմ եղել, ոչ ես քարոշություն եմ արել, ոչ բան, ես ինքս իմ ավրա հասել եմ։ Խաբված եք համարում ձեզ։ Չէ, ոչ թե խաբված, այլ բանա, հիասթափված։ Չասեմ խաբված, որովհետև ես անալիզ եմ արել ընդամենը, բայց հիասթափված եմ, որովհետև ես չեմ կարծում, որ կարելի է Շուշին պաշտպանել Շուշի մատուցներում, Շուշին պետք է պաշտպանել 10 անգամ քիչ բանով, զինվորական միավորումով 10 անգամ քիչ բանով, մոտավորապես Հադրութի մատուցներում։ Ձեզ համար չի արվել, այնտեղ արդեն դասը դասը բանն է։ Ինչի՞ չի արվել, կամ ընդհանրապես լավ, ձեզ համար հետաքրքիր չի, դավաճանություն կար այս ամեն ինչի մեջ, թե ոչ։ Որպես պատգամավոր հետաքրքիր չի, պարոն Ազերյան։ Ինձ ցավ հետաքրքիր է, աշխարհում ամենասարսափելի բառը իմ համար այս դավաճանություն բառն է, որ մնա ես միշտ բան եմ արել, այդ բառից սենց ծարծուր եմ զգացել, ոչ թե իմ հասցեին կամ հավանականին հասցեին ուղղվելիք, այլ ընդհանրապես, երբ որ որևէ մեկին ասում էին դավաճան, մարդասպան, բայց ես միշտ ուրիշ ձևի նայեմ, բայց որ ասում, երբ ասում էին դավաճան, նա դավաճանել է հայրենիքին, ես հետո ես չի պատկերացնում, թե ոնց կարող ապատայի այդպիսի բան տեղում, դեռ դա ամենասարսափելի բանն է, հետևաբար ես բանա, ես ինքս միշտ նրբանկատ եմ այդ բառը օգտագործման իմաստով, պետք է մենակ դատարանի որոշումով պարզել, որ որևէ մեկը դավաճանել է, թե չի դավաճանել, կամ ցուցաբերել է այսպես կոչված ոչ կոմպետենտություն ենթադրենք, եթե ես չեմ ասում։ Հավես պետք է ինչ-որ մեկը ուսումնասիրի, չէ՞, հետաքննի, որ պարզվի։ Մարդիկ հայտարարություններ են անում, պոզուպոչ են կպցնում այդ մարդկանց, ասում են ինքը չպտի ասի այդ բանը ու վերջ, թեման փակվով։ Հետաքրքիր չի, որպես հա, հա, չէ, ինքը չպիտի ասի, ինքը չպիտի ասի, բանը նշանակում է։ Հետաքրքիր չի, ասենք, ի՞նչ է եղել, լավ, այդ մարդն ասում է սենց բան, կամ այդ մարդուն սուտ մատնության մեջ մեղադրեք, կամ ասեք, մի հատ հլվեք, հասկանում եք, եթե իրոք չի։ Ահա, գիտեք ոնց է, պատերազմը շատ։ Միայն պատերազմը չէ, կներեք, հա, պատերազմից մինչև գործակալական ցան, ի՞նչ մեղադրանք ասես, ձեր իշխանությունները ասեն, չեն ասում։ Հիմա չեք ուզում բաց այդեք, մենք հասկանանք, ու՞մ եք տալիս արդեն։ Դե նրանք ովքեր դա որ ասում են, ես կարամ մտածեմ, որ ասում են, դա անում են ամեն ինչը քաղաքական շահագրգռումներից ելնելով, հակառակ դեպքում թող դիմեն համապատասխան մարմիններին, ինչի՞ չեն դիմում, իրավապահ մարմիններին թող դիմեն, եւ այդ հարցը մինչեւ վերջ իրենք բանա լուծում պահանջեն, ուզում են Նիկոլ Փաշինյանը հերացնել իշխանությունից, Աղազարյան Հովիկին զրկել պատգամավորական մանդատից, ասում են դավաճան Աղազարյան Հովիկ, եթե դնեն ապացույցը, ի՞նչ են ասում խանգարում, թող դնեն դատարանը փարքացու իրանցնա հալա որ չակերտավոր փարքացու։ Հաջորդ թեման, Լիլիթ Մակունցը հնարավոր է նշանակվի ԱՄՆ-ում Հայաստանի դեսպան, պարոն Աղազարյան, միանգամից էլի բուրըն արձագանք լրատվական դաշտում, քննադատություն, որ կզրոյանա Հայաստանի վարկանիշը, չի տիրապետում Միացյալ Նահանգներին, հավուր պատշաճի եւ այլն, թիվ 1 գերտերությունը Հայաստանում, Հայաստանը թիվ 1 գերտերությունում Հայաստանը Մակունցը ըստ ձեզ պետք է ներկայացնի, պարոն Աղազարյան։ Դե գիտեք, այստեղ բանը լավագույն գործիչնա Պեկին Մակունցը, քանի որ դա իմ այսպես կոչված քննարկման կամ կոմպետենտության շրջանակների հետ չի համակնում, բայց ես կարող եմ ընդհանական գնահատական տալ, կարող եմ ընդհանական գնահատական տալ, որ ասենք Տիկին Մակունցը հանդիսանում է քաղաքական թիմի ներկայացուցիչ, ֆրակցիայի ղեկավար, վարչության անդամ, եւ հետեւաբար այդ նշանակումը կարելի համարել, եթե ստացի, ես չգիտեմ, քննարկվելու փորձը։ Այո, ինքը չի եկել, որ օրակարգ փոխի։ Հա, ես ստացի, ապա դա ես համարում եմ քաղաքական նշանակության մի երևույթ, եւ հետեւաբար ճիշտ հակառակը դա ավելի արժևորում այդ փոխհարաբերությունները։ Չհասկացա կողմը դեմ, պարոն Աղազարյան։ Ինչի՞ որ նշանակվի, թե չնշանակվի։ Ընդհանրապես ձեր կարծիքը չհասկացա։ Չէ, դուք ասում եք, որ բանա թիվ 1 գերտերություն եւ Հայաստան։ Դա լավ է, թե՞ ոչ, որ Լիլիթ Մակունցը դառնա ԱՄՆ դեսպան։ Պես
Ես չեմ կարող։ Ոչ այնքան բարձր հարաբերությունների վրա մակարդակի, հա դիկին մակնիսը փորձի այդ ծանր։ Ես բավականին հեռու եմ դիվանագիտական, այսպես կոչված սֆերայից, բավականին հեռու եմ, բայց ընդհանրապես որոշակի բաներ հասկանում եմ, որ ասենք ես դիվանագետը պիտի դիվանագիտական բան դպրոց ավարտի, հետո այդ աշխատի, ստեղ լավ դեսպան լինի, հետո ամենալավ դեսպանը Վաղաշեմ էսօրը դառնա բան, արտաքին գործերի նախարար, ասենք այդ լոգիկան, հա, կա այդ լոգիկան, բայց, նորից եմ ասում, տեղյալություն հեղափոխություն, հեղափոխական իրողությունները դեր ընթացքի մեջ են, Լիլիթ Մակունցը հանդիսանում է քաղաքական թիմի կարևորագույն առասկային ֆիգուրներից մեկը, և այդ նշանակումը ես համարում եմ, եթե տեղի ունենա քաղաքական նշանակում եւ որը բանը որը ես նորմալ եմ տեսնում, հա աջա եւ ով եթե ոչ ինքն եթե կարկառում բերկերից մեկն ամբողջ կոնֆերանսիայի պարոն Ղազարյան հաջորդը որ առնվազն ես ինձ համար հաստվեցի տեսեք ազգային ժողովը սկսել այդ կարոլյան իր աշխատանքները օրակարգում 60-ից ավել հարցեր են ամեն կարոլյանին հողային օրենսգրի բնապահպանական հարցեր գազա լցակայաններում արտոնագրերի հետ կապված խնդիրներ ասացեք խնդրեմ այսօր դրանք այն հարցերն են, որոնք մեզ օդ ու ջրի պես պետք են պատասխանել։ Չէ, այսօր մեր համար ամենակարևորագույն հարցը դա արտահերթությունների գնալու հարցն է, արտահերթությունների գնալու հարցն է, քաղաքական հարց, ինչի մասին վարչապետը հանդես եկել համապատասխան հայտարարությամբ եւ մեր թիմն էլ պաստորեն մենք այդ բանակցությունների մեջ ենք, այսպես կոչված անիմադիր ուժերի հետ, քննարկումների մեջ ենք, որպեսզի գնանք արտահերթ ընտրությունների, որպեսզի այս իրողությունից մենք դուրս գանք մի քիչ այլ կերպ։ Ինչ է դարձել բերելու բայց դա մեկը մյուսին ինչ ա խնդրում։ Պետությունը պետք է կանգնի, ասենք այդ հարցերը չքննարկի։ Դե տնտեսության վիճակը տխուր է, թե տխուր չէ։ Դե դուրենքները ընդունում են որպեսզի բարելավի։ Բարեհոգեբանական մթնոլորտը, եթե ասեմ գաղճ, կամ ասեք նախկիններն էին ասում, չեմ ասի, ուրիշ բառ ասեք օգտագործեմ։ Հեսակ ասեք մթնոլորտը, էլ ո՞րը թվարկեմ։ Ես չեմ ուզում շատ թվարկեմ, որ վատ չլինի, հա, տպավորությունը, պարոն Ղազարյան։ Այս ամենի չկա, ասում եք խորհրդարանական արտահայտություններն է առաջնային, բայց այնտեղ հողային օրենսգիրք են քննարկում, գազա լցակայանում արտոնագիր։ Բայց աշխատավարտ ենք ստանում, եք չաշխատեք, մենք պատգամավորները չաշխատեք։ Հասկացաք, պարգևավճարներից նաև ձեր թեթև ձեռքով զրկվեցիք, հիմա աշխատավարձ ենք ստանում, չաշխատենք, դրագողները, հիմա աշխատավարձ ենք ստանում, չաշխատենք, այլ ուրիշ բան, աշխատում եք աշխատելու համար, չէ, բայց ի՞նչ աշխատելու համար, քաղաքական օրակարգ մենք չենք շոշափում, շոշափում ենք քաղաքական օրակարգ։ Պարոն Ղազարյան, ընդդիմությունը ձեզ քննադատում է, ասում է, որ դուք տանուլ եք տվել կառավարումը, տնտեսության, հա, քաղաքական վիճակը ճգնաժամային է, պատերազմը տանուլ եք տվել, եւ այլն, դուք պիտի հեռանաք, դուք էլ ասում եք, չէ, եկեք մեր իշխանության օրոք արտահերթ տնտեսություններ կազմակերպենք, ճիշտ որոշում ասա։ Բայց այդ դեպքում ո՞նց հեռանանք, կամ ինչի հեռանանք։ Չէ, հեռացեք, թող Փաշյանն ասում, ժողովուրդը որոշի, եղբայր, դուք չեք որոշում։ Չէ, բայց հեռանալու ձև կա, չէ, ասենք ինչ բանա, հեռանալու ձև կա։ Վարչապետ հրաժարը կանա տալիս, երկու անգամ վարչապետ չի ընտրվում և ըստ սահմանադրության և օրենքների անսեկասում արտահերթ ընտրություններ և այդտեղ ժողովուրդը Մարուկյանն ասում էր, ասել եք դուք չպետք է դնեսեք տեղեկատվությունը։ Մարուկյանին։ Չէ, դա մի հարց։ Բա որ մենք դուք երաշխիք ունենաք, էլ է որ ոչ մեկ չի դնի թե։ Բա ուրիշ տարբերակը, դա մի անհանգստություն, ասենք, բայց դա կարևոր չի, դա այդքան կարևոր չի։ Բա մյուս տարբերակը վերցնենք։ Մենք գնում ենք մեր թվականագիր ցելերով գնում ենք այդ հարցերը լուծում ենք, վարչապետ հրաժարական է տալիս, երկու անգամ վարչապետ չի ընտրվում, եւ մենք գնում ենք ընտրությունների, բայց սա ոչ Մարուկյանի սրտով է, Լուսավոր Հայաստանի ուզածով, ոչ Բարգավաճ Հայաստանի եւ ոչ էլ ընդդիմադիր հայտնի ուժերի։ Շատ ընդդիմադիր։ Ձեր իշխանական լծակներն ակ օգտագործեք ու կկեղծեք, իրանք են ասում։ Դե, դա եմ ասում։ Այդ դեպքում իրանք չեն մասնակցի ընտրությունների, ասենք մենք չենք մասնակցի ընտրությունների, գնացեք, ընտրվեք, հավաքեք 80% ձայնը եւ վայելեք։ Բայց այդ դեպքում ի՞նչ, այդ դեպքում ի՞նչ գնանք ընտրությունների, եթե իրանք չեն մասնակցելու։ Նա հերթականը գա, հերթականի ժամանակ այդ ընտրությունը տեղի կունենա։ Այս պատճառով է, որ մենք պետք է ընդդիմադիր ուժերի եւ այդ համաձայնությունն ունենք, ընդհանուր համաձայնություն, իսկ խորհրդարանական երկու խմբակցությունների հետ կոնսենսուս ունենանք, որ մենք գնում ենք ընդդիմությունների։ Իսկ ինչ վերաբերում է շահարկումներին, որ
շատ եմ ես նախադասում եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը եւ Աղազարյան Հովիկը կկեղծեն ընտրությունները, դա ծիծաղելի է ընդամենը։ Որովհետեւ յուրաքանչյուր հանձնաժողովում եւ Բարգավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստանը ուրեն ներկայացուցիչներ եւ ընդամենը իրենք արձանագրությունը վերցնելով, իրենք արձանագրությունը վերցնելով, պատկերը պարզ կլինի ամբողջ աշխարհին եւ այդ բացասական երևույթները տեղի չեն ունենա։ Էսի մեկ, երկրորդը դա քիչ երաշխիք է համարում, որ չենք ընտրությունները մակրոթափանցիկ կասեն։ Այդ դեպքում առաջարկեք լրացուցիչ տարբերակներ, լրացուցիչ գործիքակազմ, որ մենք համաձայնենք եւ ասենք, բան մենք դուք ուրեմն մեզ ասում եք, որ դուք ասում եք, որ արեք թող ընտրությունները անցկացնեն Բարգավաճ Հայաստանը, հանրապետական կուսակցությունը, որոնք հայտի ձևերով են դա, ոչ կարելի է համաձայնվել։ Պահանջում են կաթողիկոսները, պահանջում են երկու, հա, գիտական, ակադեմիական, մշակութային հանրույթը պահանջում է, էլ ընդդիմադիր գրեթե ողջ դաշտը պահանջում է, լելով մնաց, որ պահանջի Փաշինյանը երաժարական։ Մեր գյուղի, բանը, խաղողագործները չեն պահանջում։ Դրա համար դուք իսկ իմ համար խաղողագործի ձայնը, որպես ընտրողի, եւ կաթողիկոսի ձայնը, որպես ընտրողի, իրարից չեն տարբերվում։ Այսինքն պետք է փողոցները լցվեն, որ նոր Փաշինյանը։ Չէ, խնդրություններ անենք, ի՞նչ բան է փողոցները լցնենք։ Մենք պատրաստ ենք գնալ ընտրությունների։ Հա, եթե այդուհանդերձ, բանը, եթե այդուհանդերձ ուզում են, որ բանը ժամանակավոր բան լինի, վարչապետ լինի 1 տարով նոր ընտրություններ կազմակերպել, դա պիտի չափելի լինի, այս չափելի չեղով շատ դժվար է։ Ա ո՞նց էք չափումը։ Որ ձեր յուղի խաղագործը չի պահանջում, չափելի չի։ Չէ, դուք ասում եք գիտնականները, կաթողիկոսները, նախ ինչի երկու հատ կաթողիկոս ունես, հələ մի հատ էլ, մտա կաթողիկոսները, մի վաթեն 3 հատ կաթողիկոս ունենք։ Կաթողիկոսները, գիտնականները, նախագահը, որ քիչ ամուն մարդ են փողոց փագի, ակտիվիստի ջանասիրությամբ, բանը իրանք պահանջում են, որպեսի բանը, հա, գումարի, նախագահին ձայնը 1, երկու կաթողիկոսներ, մեկին գումարած 2, 3, գիտնականները 1000 հոգի, 1003, դասախոսները, որոնք որոշակի բաներից պիտի զրկվեն հետագայում, 5000, 6003, Զապասով երկու անգամ ավելացնեն 20000, 20000, բայց միլիոնը այն մարդ։ Ֆանտաստիկ հաշվարկ եք անում, պարոն։ Բայց չեմ ուզում։ Պատրաստ եք ուզել։ Հա, եթե դուք համարում եք, եթե սական հանձնաժողովը մտածեք հարցերը։ Եթե դուք կաթողիկոսին ասես, ասում եք կաթողիկոսը դեմ է նախագահը, դեմ է։ Այսինքն կաթողիկոսը դեզ համար անձ, ընդամենը մի քվեարկող է։ Մեթի եթե ես նախագահը, եթե ես ավելի բան, ավելի կոշտ չխոսեմ։ Հա, չէ, պետք չէ, ավելի կոշտ եթերում։ Ազատ եք ինձ։ Ավարտում ենք։ Պարոն Աղազարյան, դուք էլ եք կարծում, որ Շուշին ադրբեջանական քաղաք է։ Ինչպես Փաշինյան։ Փաշինյանը չի ասել Շուշին ադրբեջանական քաղաք է։ 90% հիմա մեջ բերեմ իր խոսքերը։ Չէ, ես հիշում եմ, ինչ կարիք է մեջ բերել։ Ինքը ասում էր, որ եթե ես խաղեմ կուղեմ, ինքը ասես, որ այն որ մենք ասում ենք, որ Պուտինը ժամանակին ասում էր, որ կանգնեցնենք պատերազմական գործողությունները եւ Շուշին պետք Շուշի պետք է վերադառնան պաշտականները եւ այդ դեպքում մենք ունենանք Շուշի 10% հայերից բաղկացած եւ 90% ադրբեջանցիներից բաղկացած եւ դա այդ չհասած տողատակն որ չասենք որ ինչու բաներ հուշենք ինչ որ մարդկանց դա հələ չհասվեց ինչ հետեւաթեր կարա ունենա Նախճեվանի օրինակը մեր աչքի առաջ ունենալով ընդհանուր առմամբ այդ դեպքում դուք համարում եք որ էթիկ էթի իմաստով էթնիկ իմաստով հայկական քաղաքը էթնիկ իմաստով պարոն Աղազարյան Շուշին ադրբեջանականա թե չէ Շուշին հայկական քաղաք է Ղարսը հայկական քաղաք է Արդահանը հայկական քաղաք է էլի նահանգները այդ բոլորը հայկական են եթե հայ եթե վերցնում ենք բայց այդ բոլորը թուրք ադրբեջանական դրոշներ են Ձեր մեղքը կա դրա ունում որ այսօր Շուշիում ադրբեջանական դրոշ է թե չէ որպես իշխանություն Իմ թե իշխանության իշխանության իհարկե Ոչ ես բան իշխանության ամենից չեմ ասի իմ մեղքը դուք իշխանություն եք ես իշխանություն իմ մեղքը կա իմ մեղքը կա այնքանով որ ես ցավոք սրտի հարց չեմ համարել պաշտպանության գերատեսչության աշխատանքներին ինչ որ իմաստով ավելի ակտիվ ծանոթանալ որտեղ ես ահա բանը որտեղ ահագին բաներից հասկանում եմ բանի տեսական մակարդակով ոչ ասենք պրակտիկ մակարդակով տեսական մակարդակով հասկանում ոչ որ ասեցի օրինակ որ եթե հարձակվող կողմը ծախսում է 100 միավոր գումար պաշտպանող կողմը կարող ծախսի 10 միավոր գումար եւ հակազդի դրան ասենք ես եթե մեղավոր եմ եղել որ եթե չեմ հուշել
Որպես անհատ, որպես անհատ։ Իսկ մանը, իսկ ընդհանուր առմամբ պատասխանատվությունը իհարկե իշխանությունների վրա է, բնականաբար։ Լավ է լինելու մեր երկրի գործերը առաջկա։ Մարդկանց ապագան մշուշոտը անորոշ է։ Ես համարում եմ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու։ Եվ նույնիսկ որոշակի կորուստներին մենք կարող ենք վերականգնել։ Նաև մեր զրույցում շոշափված հարցերի կոնտեքստում։ Դա աստված, շնորհակալություն։ Հարցազրույցի համար 24-ի հյուրն այսօր Ազգային ժողովի Իմքայելը խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանն էր, շնորհակալություն ուշադրության համար։